Մաշ, ոնց որ վատ չի ստացվում, հա՞։ Հաստատ ոչ կհավանի։ Կարևորն էլ դա։ Ան, ուզում եմ շուտ գա։ Բան չմնաց, մի գիշեր էլ անցնի ու առավոտյան Ալիսն ու Պուճուրը այստեղ կլինեն։ Ինչքան ուզում են թող ուղարկեն ծանոթությունները։ Մեկը Անին իմն է լինելու։ Իմն ես լինելու, լսում ես։ Բարի օր։ Ինձ արտակն է պետք։ Բարի, ստեղ չի։ Պետք է համոզեմ, որ ստեղ չի։ Ինչ շատ շտապ է պետք։ Հենց որ մի կողմ ասի։ Ինչ ա եղել ծյուրիքի, չես կանչել։ Սեդան էլի չկա։ Ոչ չկա։ Դե հա, տնից դուրս է եկել ու Դավոյին ոչ մի բան չի ասել։ Դու Անին իմ մոտ հանդիպման ես ուղարկում։ Իսկ դրա դիմաց ես Սեդային տալիս եմ ձեզ։ Իսկ եթե չէ, ես Սեդային ուղարկում եմ այն աշխարհ, Կոպերի մոտ։